sorori am mai gno pasten nera vorora checkori yer pengenera trenten con manu ko orin yev dub de tu me chorzo va patsu cel bolorin ama sans mora cel pa ki khagerin acel dashnam ur futbol shakhmat yev fizika yum khoratsel yer gaten kerotsun khakh yev magutun me kuzeren gaten gameni portutun gatte protsuser khet khelaror Եվ երազանքներ, որ պիտի իրականացնենք Մեկ երկու երեք չորս երազանք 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 Ովակ, դուք արդեն շատ լավ եք նվագում Ինչ ես մտածում, ինչ ծրագրեր ունես Ասեմ Գիտես, ես մի հատ երազանք ունեմ։ Ես իմ գոլեգաները անընդհատ կամ բողոքում են, կամ էլ բամբասում են ու ասում են, որ մարդկանց ճաշակն ընկել է։ Մարդիկ վատ երաժշտություններ են լսում, վատ որակի երաժշտություններ են լսում։ Ու ես ինձ հարց եմ տալիս, մենք երաժիշներս ինչ ենք անում դրա համար։ Հակասական բան ես ասում, բայց հետաքրքիր է շարունակի։ Վայ շնորհակալություն սուրճի համար։ Շարունակեմ։ Գիտես ինչ եմ մտածել։ Ուզում եմ անվճար համերգներ կազմակերպել Հայաստանի բոլոր գյուղերում։ Թող գան։ Թող գյուղացիները գան ու լսեն։ Լսեն այն երաժշտությունը, որը որ ես եմ առաջարկելու։ Դրանից հետո արդեն կհասկանամ, կամ ես էլ կսկսեմ մեղադրել, կամ էլ ինքսից կմեղադրեմ, որ ինչ-որ բան սխալ եմ անում։ Դե, ոնց մտածում ենք, մեկը վերջը մեղադրելն է։ Այդ մեր ուղեղի կառուցվածքն է տենց։ Ինքը մեզ անընդհատ հավատացնում է, որ մենք ճիշտ ենք, որ մենք մեղավոր չենք, ուրիշներն են մեղավոր, խոսքով բոլորը, աշխարհը մեղավոր է բացի մեզնից։ Հիմա կամ չենք համակերպվում ու պայքարում ենք դրա դեմ, որը մեզ տանում է ավելի մեծ զարգացման ու կատարելագործման, կամ էլ ուղղակի համակերպվում ենք ու մնում ենք նույն թերհասն ու տհասը։ Հետաքրքիր բան ես ասում։ Ես միշտ եմ հետաքրքիր բան ասում։ Հովակ, ես քեզ լավ առաջարկում եմ, անկախ քո շրջագայություններից, նոր երաժշտական փառատոնը լինելու, կարող եմ մասնակցես։ Ես կարծում եմ, մենք պատրաստ չենք։ Իսկ ես կարծում եմ, պետք է փորձել։ Փառատոնի ֆորմատը թույլ է տալիս, սկսնակ երաժիշներ են նվագում, նոր խմբեր, իսկ վարպետները հանդիսատեսի դերում են։ Հետաքրքիր բան ես ասում։ Ես միշտ եմ հետաքրքիր բաներ ասում։ Բայց դա կապ չունի մեր շրջագայությունների հետ։ Մեր։ Ահա, մեր։ Լավ, այդ դեպքում ես սուրճս շուտ խմեմ ու գնամ երեխի հետ աշխատեմ, որ հասցնենք, որ համերգը խայտառակ չլինենք։ Երևանից 200 կիլոմետր հեռու գյուղում էր։ Բայց ես փող չունեմ տրանսպորտի, որ գնամ։ Ինչ անեմ, ավտոստոպով եմ ուրեմն գնում, այ։ Բարև ձեզ։ Բարև։ Մանե, դու կնկարանվես իմ ֆիլմում։ Հա, իհարկե։ Որն է իմ դերը։ Խանդուց։ Շնորհակալություն։ Իմ ասիստենտը կկապնվի ձեզ հետ, կքննարկեք մանրամասները։ Էրիկ ջան, կարամ ես այդ ֆիլմում նկարվեմ։ Հասան մի մեմա մումումը։ Մի մեմա մումումը։ Լավ, կարող ես։ Իմ ասիստենտը քեզ էլ կզանգի։ Հա, լավ հանգստացաք։ Հիմա սկսում ենք, գնացինք։ Տեղերում շարունակում ենք երեխեք։ Էրիկ ջան, մի քիչ նստի, հանգստացի։ Հետո էլի կքայլես։ Մի խանգարի, ես մտածում եմ։ Երոտանի ունեի։ Շատ լավ է։ Ինձ մի քիչ ժամանակ է պետք այս ամեն ինչը հավաքելու համար։ Մարինե ջան, դու ոչ մի խնդրի չունես։ Մտածեցի, ինձ պետք է ինքը սիրարփին։ Սիրարփին ինչի՞ տա պետք։ Ավելորդ հարցերի ժամանակ չկա։ Պետք է գնանք։ Գնացինք։
Ընկեր Սիրարփի մոտ, իսկ ընկեր Սիրարփին գիտես որտեղ է։ Ահա, ահա։ Չգիտեմ, ես էլ։ Եթե ընկեր Սիրարփին չգտան, կամենի ճիզուրեր։ Երեխեք, մնացածը տանը կանեմ։ Հիմա ուշագնամ։ Դե ես քեզ պետք ճանապարհ։ Ոչ Տիգրան, ինձ ճանապարհել, դու ինձ ես պետք։ Ուրիկ։ Ձեզ օգնելու բան կա։ Ոչ Կորյուն ջան, դու այսօր բավականին շատ ես օգնել, դու ազատ ես։ Ուրեմն ես մարնենք ճանապարհ։ Երիկ, դու շատ վատ ընկեր ես։ Ինչի՞։ Ահա, կարոն ու Երիկը քիչ էին, հիմա էլ դու, չէ՞ Տիկ ջան։ Դու ընդհանրապես մի խոսա։ Այո, սիրտ գիտնական։ Երևի ես չդառնամ ֆուտբոլիստ։ Բոլոր արգելքներն ու դժվարությունները քիչ էին։ Հիմա էլ ես վնասվածքը։ Մինչև վերականգնումս ես արդեն բոլորից հետ ընկած կլինեմ։ Ու մինչև ես վերականգնեմ իմ ուժը ու տեխնիկան, արդեն կարիերաս վերջացնելու ժամանակը կլինի։ Չգիտեմ, երևի չափազանցնում եմ։ Կամ էլ չեմ չափազանցնի։ Իմ ամեն օրը կարևոր է։ Հալոս, տանն եմ։ Չէ, այսօր պարապմունք չեմ արել, մարզիչը չթողեց։ Լավ, լավ, գալիս եմ։ Լուս լավ է, չէ, երաժիշտների հետ, ոչ վնասված կա, ոչ բան, ինչ որ լինի կարող նվագեք։ Տարոն, քո վրա տանը մնալը վատ անդրադարձել, բացի հետ էլ երաժիշտներն ունեն իրենց վնասվածքները։ Լսողությունը, ձայնը, մատները, նայց ինչ ա նվագում կամ երգում երաժիշտը։ Այսօր ուզում էի մարզվի չկարողացա։ Վայ, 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 տեսնես ինչից ա։ Հա, հիշեցի, բժիշկն ասել էր, որ քիչ-քիչ մարզվես։ Իսկ դու միանգամից գալիս ես ու մտնում ես դաշտ։ Ես հետ եմ ընկնում մարզումներից։ Տարան ջան, դու քո ընկերներից են, քան առաջ ես, որ կարող ես մի քիչ էլ հետ ընկնել։ La bohemian, la bohemian, ra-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 
Ես կնորվենանամ, կգժվեմ, հետո իմ հետ մի բան կլինի ու մենք խալտարակ կլինենք, նորվենանում եմ։ Բարև ձեզ։ Ձեզ ինչ աղել, ձեզ էլ չեն թողել մարզվեք։ Չէ, մենք ընկեր Վաչեի սինդրոմով ենք տարապում։ Հետ որն ա։ Մեզ պետք ենք ես սիրալփին, բայց մենք իրան չենք կարողանում գտնել։ Ինչի՞։ Տարոն, պարշի, չգիտենք որտեղ ման գանք։ Ճանկա փարցեր ես տալիս, ներվայնացա։ Էլ չխոսաս։ Դուք չգիտեք, ես գիտեմ, բայց եթե ուզում եք, կարող եմ չխոսալ։ Գնացինք, ժամանակ չի կարելի կորցնել։ Դուք գնացեք, ես կմնամ տանը։ Դե, քեզ համբերություն, գնացինք դնջեր։ Անցի, դինչ։ Այ, եթե ընկեր Սիրարփին հրաժարվի, այդ ժամանակ պիտի սկսենք ընկեր Վաչեի սինդրոմով ֆուլ փաթեթով տարապել։ Պետք չի վատրամանրվել։ Համոզել էին վրա, այդ ուղղությամբ ընդհանրապես մի փոփոխություն։ Համել ինչի պիտի հրաժարվի, որ կգա, կնկարվի, համել իր կյանքը պաղա, միապաղա, չէ՞։ Դե երևի էլի։ Եթե տաս ինձ կապուչինո, ես կդառնամ ալպաչինո։ Թե տաս ինձ տաք շոկոլադ, ես կդառնամ կարկանդակ։
Եթե տաս ինձ դառը սուրճ, ես կդառնամ մխող մուրճ։ Եթե տաս ինձ սառը թեյ, եթե տաս ինձ սառը թեյ, թե դու ինձ տաս սառը թեյ, ես կգոռամ հեյ, հեյ, հեյ։ Ճիշտ է, ես կգոռամ հեյ։ Ընկեր Սիրարքը, մենք ձեզ հետ գործ ունենք։ Ասա, Էրիկ ջան։ Տեսեք, ես ֆիլմ եմ նկարում և ուզում եմ, որ կերպարներից մեկը մարմնավորեք դուք։ Ինչ ֆիլմա? Կարճամետրաժ։ Չէ, շնորհակալություն։ Ընկեր Սիրարքի, եթե ամեն ինչ լավ լինի, նույնի սերիալն եք նկարել նույն դերասաններով, արդեն խոսացել ենք հեռուստաընկերությունների հետ։ Այդ դեպքում կհամաձայնվեմ, համար ես ուրախ կլինեմ, որ ձեզ կարող եմ ինչ-որ բանով օգնել։ Դե շատ լավ, ուրեմն սա կարդացեք, վաղը իմ ասիստենտը կկապնվի ձեզ հետ։ Կքննարկեք մանրամասները։ Ահայ։ Դե ինչ իմ ընկերներ, գնացինք։ Հավ ընկերի ճանապարհ։ Հավ, այ Դավիթ Խանդուտ։ Խանդուտ հաստատ ես եմ խաղալու։ Տեսցուս Դավիթն ով է խաղալու։ Չեմ խմի ես սուրճը այս, քանզի դիպչել է ձեռքը զ այս։ Տեսեք ոնց են համոզում, սովորեք, ավելի ճիշտ մի սովորեք, դուք ձեր գործը արեք, ես իմ գործը կանեմ։ Մենք դեռ չենք հասել մեր ուզածին, շուտ եք ուրախանում։ Էրիկ ասիստենտը տով էր։ Դե դու իմ իջայլոց, դու պետք է խոսաս Մանեի, կիթառահարի և ընկեր Սիրարքի հետ։ Աչքներս լուս։ Հլը մի րոպե կանգնեք, ինձ ինչ դեր էիք առաջարկում, ես համաձայն եմ։ Դա արդեն կարևոր չի։ Ինչի՞։ Իմ դերը տվել եք Սիրարքին։ Ոչ։ Դե ուրեմն կարևոր է։ Ինչ դեր է։ Իսկ ինչի՞, դուք ուզում եք նկարանվել ընկեր Վաչը։ Հա, շատ եմ ուզում, բայց մի պայմանով, որ ես Դավիթը լինեմ։ Եվ ինչու՞։ Դե նայի, Սիրարքին խաղում է Խանդուտի կերպարը, ես խաղամ Դավիթի կերպարը, որովհետև ճիշտ ասած չգիտեմ խոսքի ինչի մասին ա գնում, բայց գիտեմ, որ իրանք իրար սիրահարված են։ Նայեք, դուք ամեն ինչ ճիշտ հասկացաք, բայց մի բան չհասկացաք, ընկեր Սիրարքին Խանդուտի դերը չի խաղալու։ Դե լավ, ոչինչ, ինչ կերպար ա տվեք, ես կխաղամ, մենակ մի պայմանով, որ իմ ու Սիրարքի կերպարները իրար սիրահարված լինեն։ Պայմանավորվեցինք։ Սա կարդացեք, հետո իմ օգնականը ձեր հետ կկապնվի։ Խեղճ օգնական։ Մի հարց էլ էլի, իսկ համբույրի տեսարան լինելու է։ Ոչ, ոչ չեք ավան, ընկեր Վաչը, վերջի վերջում մենք երեխաներ ենք, չէ։ Դե հա, Էրիկ ջան, երեխաներ եք, բայց մի հատ պատկերացրու էլի, երկու հոգի մոտենում են իրար, Վաչեն ձիով, Սիրարքին ոտքով, սենց գալիս են, մոտենում են իրար, բայց դուք ինչ անհետաքրքիր երեխաներ եք։ Այ հիմա մենք հարխտեցինք, կարող ենք ուրախանալ։ Ես նորից կարողացա ամեն ինչ ճիշտ պլանավորել։ Ես վստահ եմ, որ գիտականի բնավորությունը ինձ շատ է օգնում կյանքում։
այսօր մեզ կտանես, չէ՞ դասի։ Չէ, կարևոր գործեր ունեմ։ Ոնց։ Կարող է կարևոր գործը նույն ճանապարհին է։ Այդ միջև ասել եմ մտածել էի։ Հա։ Պապի, մեզ կտանես դասի։ Այդ հորդ ասած կարևոր գործը ես եմ։ Չեմ կարող։ Ոնց։ Տատին էլ է զբաղված։ Լսի։ Կամ հիմա ինձ ասում ես ինչ ա եղել։ Կամ էլ գնում ես նստում ես տաքսին ու հայդե դպրոց։ Պապ։ Անևի կարի։ Հայք։ Սիրտս վատ բան ա գուշակում։ Ինչ ասում։ Հա։ Մի անհանգստացի արա, մեքենայի մեջ ենք, ստեղ ապահովա։ Բա որ հետևեն։ Ինչն էին ա պետք։ Դու ասա դպրոցի դիմաց մեզ չսպասեն։ Բա որ դպրոցի դիմաց մեզ սպասեն։ Դե չես կարա ընկեր Ռուբենին զանգես, ասես մեզ դիմավորի։ Ամաչում եմ։ Պապա ինչ չկարողացա համոզել, որ մեզ բերի դպրոց, ընկեր Ռուբենին պետք ա խնդրեմ, որ դիմավորի։ Երեխեք ինչ եք անում։ Ոչ մի բան, խաղ ենք անում։ Հա։ Լավ եք անում, ես ձեզ մինչև դպրոցի դուր կուղեկցեմ, լավ ա։ Շատ շնորհակալ կլինենք։ Ամեն ինչ պատրաստ է։ Մնում է մենակ նկարման վայրը գտնենք և սկսենք նկարել։ Ո՞նց պատրաստ ա, բազորքը։ Ես լուծել եմ այդ հարցը, Մարինեն զբաղվում ա դրանով։ Բա տեքստով կերպարները բոլորին ունենք։ Իվարյան։ Պաթիկտյապա հողա։ Լուսինեի խմբի կիթառը արա։ Ամելիքի մայրը։ Մարինեն։ Բամելիքի քույրը։ Դու։ Ես։ Բայց ես դիմահարան եմ։ Ոչինչ, դա չի խանգարում, որ նաև Մելիքի քույրը լինես։ Լավ։ Էլեխեք։ Էնովա։ Մի արդյոն ես արան թեքնապահություն։ Կամ ենք ռոբոտ ասարկել, որ թեքնապահություն անի։ Ինչո՞վ իրանի սպասել եք։ Այ անչափ շնորհակալ ենք, շատ շնորհակալ եմ։ Դե զգուշ եղեք, երեխեք ջան։ Հա։ Մենք շատ զգուշ մարդիկ ենք, հա։ Դե գնացեք։ Ըստես։ Գնացեք։ Հաջողություն։ Հա։ Արամ։ Էդ ի՞նչ մարդ էր։ Կարևոր չի, եկեք։ Ախր ես գում էի, որ այստեղ մի բան են չի։ Մնում է հասկանանք ինչ է։ Գնացինք։ Սևակ, լսի, ինձ պետք է, որ Խանդուտի տատին և Մելիքի զորքի ալեհեր ձերուն ինձ իրարված լինեն։ Ստոպ, դու ցնդել ես։ Սևակ, ես ամեն դեպքում տենց եմ նկարելու։ Հիմա ընտրիր։ Կամ դու գրում ես, ես նկարում եմ, կամ էլ ես գրում եմ, ես էլ նկարում եմ, ու այդ դեպքում քո դուրը չի գալիս։ Ստոպ, ես արդեն չեմ հավանում Քուրկի Ջալալի ու Թուրք Էձակի փոխարեն էշ ու շամպու։ Հիմա էլ տատին սիրարում ա պապին, հետո Մելիքը ընդունելու ա իր մեղքերը Դավիթներին։ Սևակ, ես խոստանում եմ, սա վերջին փոփոխությունն է։ Լավ։ Դե ինչ, գնացինք։ Գնացինք։ Հա, ինչ կա։ Ոչ մի բան։ Չեն երևացել, ես էլ տնից դուրս չեմ եկել։ Ուսանց ինչ կա։ Դե մինչև Էրիկի ֆիլմը ավարտվի։ Ու հետո։ Հետո պապային կասեմ։ Պապային ինչ ասես, ինքը գիտնական մարդ է, ոստիկանությանը փաստեր չունի ներկայացնելու։ Չէ, ես մի լուծում պիտի գտնեմ։ Ինչ Ռուբեն, ոնց որ Տիկոն ասում, մեր պրակտիկայում չկա չլուծված հարց։ Միանշանակ, ճիշտ ասում, դպրոցից առանցից դուրս չգաս, լավ։ Լավ։ Գնա տղես։ Չասես, որ ուզում ես բողոքես Արամից։ Չէ, չեմ ասում, բայց… Չես բողոքում ու վերջ։
Հա չեմ բողոքում, բայց… Չէ, չես բողոքում։ Մի խոսամ թե չէ։ Խոսա։ Ինձ թվում է Արամը ինչ-որ բան է թաքցնում։ Ինչ-որ վտանգավոր, լուրջ բան է։ Բայց չեմ կարողանում հասկանամ, ոնց իմանամ, թե ինչ է։ Դա էն արևիկան, հույս է։ Դու ես սարքել ես պատմությունը, դու էլ լուծումը կգտնես։ Ես քեզ ասում էի, չէ՞։ Ավելի Արմինե, աղբոր պես, հիմա դրա ժամանակը չի։ Հիմա ավելի լավ է մտածենք, թե ոնց իմանանք Արամը ինչ է թաքցնում։ Իմացա։ Արամ, քեզ մի օր ժամանակ, այս խնդիրը հաստատ լուծում ունի։ Ես ինձ մեղավոր եմ զգում։ Այդպես մի ասեք, ընկեր մի կոյն։ Ես քեզանից նման բան չէի սպասում։ Ինչ է պատահել, ընկեր Սիրարփի։ Ինչքան է այս մուկն ու կատուն շարունակվելու։ Պապ, ի՞նչ ա եղել։ Արամի վիճակը լուրջ ա։ Մի բան պետք է մտածել։ Ման պապ, արևիկ ի՞նչ եք տեսել։ Երևի Արամի հետ խաղում ա։ Էս ուրա։ Չգիտեմ։ Ինչ դպրոցից եկել ենք, չեմ տեսել։